Ինչպես եւ նախորդ տարիներին Հայաստանը որևէ լուրջ առաջընթաց չի գրանցել կոռուպցիայի դեմ այդ պայքարում, այսպես կարող ենք ասել, եւ դա հիմնված է այն օբյեկտիվ տվյալների վրա, որոնք կարելի է տեսնել, ասենք, եւ կոռուպցիայի ընկալման համաթվով եւ համաշխարհային բանկի այդ governance index-ից կառավարման համաթվերով եւ Freedom House-ի կոռուպցիայի այդ համաթվով եւ այլ, ասենք, ուսումնասիրություններ ցույց են տալիս, որ իհարկե, այսպես ասենք, իրավիճակը չի վատացել, բայց եւ լավացման մասին դեռ վաղ է խոսել, այսինքն կան շատ թույլ ինչ-որ նշաններ լավացման, բայց իրականում քիչ ավելի խիստ մաթեմատիկորեն ասած, վիճակագրական սխալի սահմաններում կարելի ասել, որ առաջընթացը շատ քիչ է, հիմնականում դա պայմանավորված է, ասենք, էլեկտրոնային կառավարման ավելի ակտիվ ներդրմամբ, որը ինքնին ինչ-որտեղ կրճատում է կոռուպցիոն ռիսկերը, դա չի նշանակում, որ դրա շնորհիվ կարելի է իսկապես կտրուկ կրճատել կոռուպցիան, բայց որոշակի, ասենք, դրական ազդեցություն դա թողնում է եւ դրա արդյունքում է, որ ասենք Հայաստանը վերջին 2-3 տարին աննշան ինչ-որ առաջընթացը գրանցում է, օրինակ 2012-ին կոռուպցիայի ընկալման համաթիվը 34 էր, անցյալ տարի դարձավ 36, այս տարի 37, որոնք են ըստ մեզ այդ կոռուպցիայի, այսպես ասած, արմատական խորքային պատճառները, դրանք են բիզնեսի եւ քաղաքականության սերտաճումը, բիզնեսի եւ քաղաքական դերնախավերի սերտաճումը, տնտեսության մոնոպոլիզացիան, մոնոպոլիզմի բարձր աշճանը, որը իր հետ ակնհայտորեն եւ որպես կանոն բերում է նաեւ քաղաքական դաշտում մոնոպոլիզացիայի, դա դատական համակարգի ոչ անկախ լինելն է, դա նաեւ որը ցույց տվեց նաեւ այդ ինչ այժմ նշած այդ կոռուպցիայի համաշխարհային բարոմետրի տվյալները հասարակության մեջ ապաթիայի, կոռուպցիայի նկատմամբ հանդուրժողականության, ուրեմն բարձր մակարդակն է, այսինքն մեր հասարակությունը դժբախտաբար բավականին, այսպես ասած, անտարբեր է եւ հանդուրժող է կոռուպցիայի նկատմամբ։ Պարոն Հպտանյանին հարցը ԵՏՄ-ն համակցության վերաբերում, դուք շատ մեկ նախադասության հայտարարության մեջ ադրադարձել եք, կուզեի մի քիչ ավելի բացեք, հա, ձեր կանխատեսումը, ենթադրությունը այս համակցությունից կոռուպցիայի հիմնախնդրի վրա։ Փաստորեն, մյուս երեք երկրները ավելի կորոմպացված են, քան Հայաստանը, եւ այս իրավիճակը ինչ-որ լավատեսության հիմք տալիս է կոռուպցիան հաղթահարելու առումով։ Ինչպես հայտարարությունում նշվեց, լավատեսության հիմք չի տալիս, որտեղ Հայաստանը այդ միության մեջ ամենայն դեպս ամենահզոր, ամենամեծ տնտեսություն ունեցող երկիրը չի եւ քաղաքական կշիռի տեսանկյունից էլ շատ հեռու է առաջատար լինելուց, եւ գիտեք ոնց, թող գա ժամանակը եւ տեսնենք, արդյոք Հայաստանը, ես առանձնապես չեմ հավատում, որ Հայաստանը կդառնա լիդեր եւ այլ այդ երկրները, Ռուսաստանը, Բելարուսն ու Ղազախստանը կփորձեն հասնել գոնե Հայաստանին։ Ընդհակառակը ես ավելի շատ տեսնում եմ վտանգ, որ հակառակը տեղի ունենա, այսինքն այդ խնդիրը ավելի սրվի։ Բայց մյուս կողմից ես չէի ուզենա միանգամից, քանի որ դա այսպես գոնե հիմա, ինչպես ես տեսնում եմ, հենց այսօր էլ Բրյուսելում տեղի ունենալու Եվրամիություն-Հայաստան այդ աշխատանքային խմբի հանդիպումը, վերջերս էլ ես անցյալ շաբաթ Բրյուսելում էի, հանդիպումներ Եվրամիության կառույցների հետ եղան, եւ այդ հանդիպումներից եւ նաեւ այլ երկրների կողմից հետաքրքրվածությունը, որոնք ավելի մաքուր են, քան թե Հայաստանը, հնարավորություն են տալիս, հույս են տալիս այն բանին, որ այդ բացական ազդեցությունը ինչ-որ չափով կչեզոքացվի, եթե Հայաստանը շարունակի ինտենսիվ կապեր ունենալ նույն Եվրամիության հետ, նույն Միացյալ Նահանգների եւ այն երկրների հետ, որոնք իրենց այդ կորումպացվածության աշճանով զիջում են, այսինքն ավելի լավ վիճակ են գտնում, քան թե Հայաստան։ Այսինքն, եթե մենք ունենայինք փակ համակարգ, որը չփոխազդեր որևէ այլ, այսպես ասած, համաշխարհային դերակատարների հետ, ես հույս ունեմ, որ այդ համակարգը վերջնականապես չի փակվի, այդ դեպքում հույսեր կան, որ մենք չենք նահանջի,
թե առաջընթաց կլինի թե ոչ, այստեղ շատ ավելի մեծ ես դերակատարում տեսնում եմ ներսում, հասարակության, իշխանությունների, ընդհանրապես պետությունը ինքը պետք է, այսպես ասած, վերցնի ինչ-որ նախաձեռնություն և քաղաքացիական հասարակության կայացումը և կուսակցությունների ուժեղացումը, այս ճանապարհը ես ավելի գործուն ու արդյունավետ եմ համարում, քան թե ուղղակի սպասելը, որ եթե մենք անդամակցեցինք այս միությանը կամ այն միության, օրինակ նույն եթե մենք ասոցիացիան համաձայնագիրը ստորագրեինք, այդ արդյոք դա իսկապես կբերեր իրավիճակի բարելավման թե ոչ։ Այ մենք ուշադիր հետևում ենք նույն Վրաստանի, Մոլդովայի և Ուկրաինայի օրինակին և տեսնենք, թե ինչպես կլինի այնտեղ ստորագրելուց հետո, արդյոք իսկապես իրավիճակի բարելավում կլինի թե ոչ։ Համենայն դեպս նույն այլ երկրների փորձը, որոնք անդամակցեցին Եվրամիությանը, այսպես ասենք, տարաբնույթ արդյունքներ տվեցին, նույն Էստոնիան օրինակ կտրուկ լավացրեց իր վիճակը, կոռուպցիայի մակարդակը զգալիորեն ընկավ, նույն Սլովենիան օրինակ, բայց այլ երկրներ, որոնք նույնիսկ ասենք հիմնադիր անդամներ են եղել Եվրամիության, նույն Իտալիան, կամ որոնք ասենք 86 թվականին անդամակցեց Հունաստանը, շարունակում են մնալ բավականին կոռումպացված։ Էական փոփոխություն չի եղել նույն Բուլղարիայում կամ Ռումինիայում, 2007-ից նրանք դարձան Եվրամիության անդամ, բայց երբ որ նայում ենք, ասենք նույն Բուլղարիայում 42-ը համաթիվը, որը նույնպես բավականին ցածր է, այսինքն նույն Ռումինիան մոտապես այդ մակարդակի, այսինքն Հունաստանը 43, այսինքն ասել, որ ավտոմատ կերպով վիճակը կբարելավի, դա շատ սխալ է, ներքին ռեսուրսներ, ներքին պոտենցիալը պետք է։